Հայաստանի տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը մեկ հարկի տակ այսօր մեկնարկեց մրցունակ մասնավոր հատված Հայաստանում ԿԱՊՍ ծրագրի նախաձեռնությամբ երրորդ ամենամյա համաժողովը, որի ընթացքում կվերլուծվի քաղաքական տնտեսական վերջին զարգացումների համատեքստում ոլորտի ներկա հնարավորություններն ու մարտահրավերները։ Էկոնոմիկայի նախարար Ներսես Երիցյանի հավաստմամբ, չնայած ոլորտում տարեստարի արձանագրվող աճին, ՏՏ բնագավառի հիմնական մարտահրավերը դեռևս մնում է կադրերի պատրաստումը։ Մեր մարտահրավերը այս ոլորտում մասնարարպես ամենակարևորը մեկն է, դա ուրեմն բարձրակարգ մասնագետների պակասը։ Հեղինակությունը շատ ավելի բարձր է, առկա ընկերությունների ցանկությունը եւ նաեւ օտարերկրյա ընկերությունների ցանկությունը Հայաստանում աշխատելու եղած լավ փորձի հիման վրա ահա որ բարձր է, խնդիրը բարձր որակի ինժիներների եւ ծրագրավորողների պակասն է, դա համար մեկ մարտահրավերն է ինձ ասում։ Իսկ հումք չունենք, հումքա պետք։ Խնդրի լուծման առումով հատկանշական է համաժողովից համաժողով եվրոպական համալսարանների հետ հաստատվող նոր կապերը։ ԿԱՊՍ ծրագրի ղեկավարն այս առումով ընդգծում է վերջերս Սիրիկոնային հովտում Հանրապետության վարչապետի մասնակցությամբ կայացած ԱՐՏԵԿ 2009-ի ընթացքում կադրերի պատրաստման նոր հորիզոնների բացումը։ Կադրերի պակաս իրոք կա, այսինքն կադրերի առկայությունը եւ շուկայի պահանջարկը առայժմ իրար չեն համապատասխանում եւ ԿԱՊՍ ծրագրի շրջանակներում մենք իրականացնում ենք մի շարք ծրագրեր, փորձում ենք մեր համալսարաններ ներմուծել ժամանակակից առաջատար համալսարանների ուսումնական ծրագրեր, ինչպես օրինակ վերջին օրինակը Virginia Tech համալսարանի եւ Սլավոնական համալսարանի համագործակցությունն է։ Վերջերս նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետը այցելեց Սիլիկոնային հովիտ եւ կոնկրետ ուրեմն բանակցություններ ծավալվեցին Ստանֆորդի եւ Բերքլիի համալսարանների հետ։ Եվ կարծում եմ, որ ներկայումս ներդրվող ջանքերը մի քանի տարի հետո կարող են իրենց պատողները տալ եւ մենք իրոք այդ պահանջարկի բացը կարող ենք լրացնել։ Չնայած գլոբալ տնտեսական ճգնաժամի հետևանքներին, նախորդ տարվա ընթացքում հայաստանյան ՏՏ ոլորտը գրանցել է մի շարք ձեռբերումներ։ Մեր աչքերի առջև ՏՏ ոլորտը զարգանում է ֆանտաստիկ արագ։ Փոփոխությունները կատարում են արդեն ոչ թե ամեն տարի, այլ ամեն օր կարող է լինել նոր փոփոխություն, նոր տեխնոլոգիա եւ այլը։ Եվ այս միջոցառումը թույլ է տալի գնահատել նախ համաշխարհային տենդենսները, երկրորդը իրավիճակը մեր տեղական ՏՏ ոլորտում։ Գնալով նրանք համախմբվում են եւ նաեւ դառնում են թեմատիկ, եթե համատենք 2009 թվականը 2008-ի հետ, մենք ունենք միջոցառումների իրականում լուրջ համախմբում, բայց ունենք նաեւ որակական աճ քննարկումների առումով։ Համախմբումը թեմատիկ բնույթով մասնապես այսօրվա հիմնական քննարկումներն են հատուկ շեշտադրում, դա մրցունակությունն է։ Իսկ ինչ վերաբերում է մրցակցությանը, ապա ազգային մրցակցության հիմնադրամի տնորենն ընդգծում է, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը լինելով ամենից մրցունակը, պետք է նպաստի այլ ոլորտների մրցունակությանը եւս։ Ցանկացած ոլորտում այսօր աշխարհում որ նայեք, որը աճում է եւ դա որի մրցունակությունը ավելանում է, շատ հաճախ տեղեկատվական տեխնոլոգիաներն են, որոնց միջոցով նորարարությունն է մտնում ցանկացած ոլորտ։ Այսինքն եւ ինքը շատ հուսալի ոլորտ է Հայաստանի համար, ինչպես գիտենք, եւ այլ ոլորտների համար կարեւոր հիմք է անցնում մրցունակության։ Համաժողովը կարևոր է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի մասնակիցներն ընդգծում են, բավական դրական է, որ նմանատիպ միջոցառում ոչ թե մեկն է, այլ մի քանիսն են։ Դրանց ընթացքում էլ ավելի կոնկրետ խնդիրներ ու ծրագրեր է դրվում ոլորտի զարգացման համար։